վարչապետը թարմացրեց արտահայտ ընտրությունների առաջարկը, ինչ Բարգավաճ Հայաստան խոստակցությունը ինչ տեսակետ ունի կամ դուք ինքներդ պետք է գնալ արտեր։ Բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացուցիչներով մենք նման հարցի շուրջ քննարկում չենք ունեցել։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ներկայացրել է իր դիրքորոշումը եւ մոտեցումները, փոփոխությունների անհրաժեշտությունը, ընտրությունների գնալու կարեւորությունը եւ այն պայմանները, որոնք որ առաջնային են Հայաստանի Հանրապետությունում, իրոք արդար եւ արժանապատիվ եւ արժանավայել եւ արժանահավատ ամենակարևորը ընտրություններ կազմակերպելու համար։ Պարոն Փեջան, նշված, այսինքն տեսակետներով ընտրությունը, որը ասացիք պետք է լինի արժանահավատ, արժանապատիվ, դա ենթադրում է վարչապետի հրաշարական նոր կառավարության ձևավորում։ Դա ենթադրում է նոր իրականություն կառավարությունում, նոր մարդիկ, պրոֆեսիոնալ մարդիկ, ովքեր կկարողանան այս ստեղծված իրավիճակում բեկում մտցնել, նոր իրականություն, նոր իրողություններ արձանագրել եւ անցնցում հարթ տանել երկիրը դեպի ընտրություններ, որպեսզի մեր ժողովուրդը հնարավորություն ունենա ընտրություն կատարել, որ առաջնորդին, որ քաղաքական ուժին, որ ծրագրինը իր հավանությունը տալիս։ Ինչո՞ւ նաև խոսվեց սահմանադրությունը փոփոխելու մասին, եթե փոփոխվի նոր լինի առաջարկված ընտրությունները մոտ 1 տարի կտևի։ Այդ փոփոխություններին համաձայն են։ Տեսեք, երկրում կան առաջնահերթություններ, կան խնդիրներ, որոնք ավելի առաջնային են, եւ առաջնային խնդիրները պարբերաբար մեր երկրում կեղծ օրակարգ ձևավորելով շեղում են ներկայիս իրականությունը։ Այսօրվա թիվ 1 հարցը ձախողված միջակ անփորձ մարդկանց հերացումն է, որ զինվորական բարձրաստիճան սպան հստակ արձանագրել է ներկայիս իրողությունները եւ նման հայտարարությամբ հանդես է գալիս։ Սա է ամենակարևորն ու մտահոգիչը մեր իրականության մեջ։ Նաեւ Գեշտաբի հայտարարությունը չեք մեկնաբանել, ձեզնից չենք լսել։ Քաղաքական եք դիտարկում, թե ոչ։ Տեսեք, քաղաքական իրողությունները այնպիսին են Հայաստանի համար, ռազմական հեղաշրջման փորձ։ Բա հետ պատերազմական վիճակը այնպիսի իրողություններ է բերել, որ կարծում ենք որևիցե Հայաստանի Հանրապետության քաղաքացի, անկախ նրանից նա ինչ կարգավիճակում է, ինչ պաշտոն ունի, զինվորական է թե այլ ոլորտի ներկայացուցիչ, նա չի կարող անտարբեր մնալ ներկայիս իրողությունների հետ։ Մենք հայրենիք ենք կորցրել, մենք կորցրել ենք հազարավոր մեր երկրի քաղաքացիներ, մենք տեսել ենք թե ինչպիսի կորուստներ ունենք, ինչպիսի իրականություն է եւ ինչպիսի հետագա քայլեր հնարավոր է այս իրողությունները հաշվի առնել և ինչպիսի մեկնաբանություններ գնանում և ինչպիսի օրակարգ են ուզում ձևավորել Հայաստանում։ Մենք չենք թույլ տալու, որ Հայաստանի Հանրապետությունում ձևավորվի կեղծ օրակարգ։ Եվ ռազմական հեղաշրջման փորձ տեսնում եք։ Ես կարծում եմ, եթե ռազմական հեղաշրջում որպես այդպիսին արվածներ ռազմական հեղաշրջումը տեղի կունենար, հայտարարություններ, որտեղ ամեն ինչ ասված էր։